Պարոն Ասլանյան, երեք տեղեկություններ տարածվեցին, որ Փարուխ գյուղը ադրբեջանական կողմը գրավել է Արցախում եւ քարագլուխն են ուզում նաեւ վերցնել, որը կարևոր բարձունք է ստրատեգիական առումով նշանակություն ունեցող։ Հիմա այս պահի դրությամբ ինչ տեղեկություններ ունեք, ինչ կարող եք ասել եւ արդյոք տեսնում եք վտանգ, որ այս ամենը ավելի լայնածավալ գործողությունների կարող է վերածվել, նաեւ իշխանական այլ ներկայացուցիչներ արտաքին հանձնաժողովից չեն բացառում, որ կարող է նաեւ նման վտանգ լինել։ Ես կարող եմ իմ կողմից ասել, որ ես այդպիսի վտանգ չեմ տեսնում։ Ուղղակի սա թուրքի հերթական թուրքական մոտեցումն է։ Մենք երբ պետք է հասկանանք, ամեն ինչ օրինակ ես գտնում եմ, որ ամեն ինչ հասկանալի կլինի, եթե մենք թուրքի գործողությունները թուրքի տեսանկյունից նայենք, մենք թուրք չլնենք, բայց թուրքը ինչ է ուզում։ Թուրքը ուզում է ահաբեկել, ուզում է խառնաշփոթ ստեղծել եւ ուզում է, որ մեր երկրում մշտապես լարված վիճակ լինի, որ ժողովուրդը մեկը մեկին, այսպես ասած, չվստահի, կամ մեկը մեկին, այսպես ասած, չվստահի, կամ մեկը մեկին, մեկը մեկի վրա մեղք գցի եւ այլն եւ այլն։ Գիտեք, դա մեր դժբախտություններից մեկն է։ Շուրջ մեկ տարի առաջ ես մի շատ խելացի մարդու հետ էի խոսում, բավականին ճանաչված դեմք է, ինձ մի հարց տվեց, ասեց, ինչ ես կարծում, եղեռնից հետո հաջորդ օրը հայ ժողովուրդը, նրա ժողովրդի մնացած մարդիկ ինչ են մտածել։ Երկար ժամանակ ես չէի կարողանում դրա պատասխանը գտնել, վերջերս ուտ պատահական գտա դրա պատասխանը եւ կարծում եմ հետեւյալն է. Եղեռնից հետո էլ եւ նրանց հետո եկած բոլոր դժբախտություններից հետո էլ հայ ժողովուրդը փոխանակ մտածի, թե ոնց կանի, որ միավորվի եւ այլևս թույլ չտա դա, սկսում է մեղավորներ փնտրել, մեկը մեկի վրա մեղք գցելով երբեք մեղավոր չեն զգում, ու դա շարունակվում է արդեն 100 տարից ավել։ Դուք ասացիք, չեք տեսնում վտանգ, ինչի վտանգ չեք տեսնում, պատերազմի, թե այլ գործողությունների ավելի լայնածավալ ռազմական։ Պատերազմի վտանգ չեմ տեսնում, բայց այն, որ թուրքը ամեն րոպե փորձելու է մեզ, այսպես ասած, գրգռված վիճակում պահելու, թույլ չտալու, որ մենք երկրի ներսում մեր կարևորագույն հարցերը լուծենք, դա միանշանակ է։ Թե Արցախում, թե Հայաստանում չեք տեսնում այդ վտանգը, այսինքն։ Ոչ, չեմ տեսնում։ Օրինակ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահն այսօր ասում էր, որ կարծում է վտանգ կա, որ սա կարող է վերաճել ավելի լայնածավալ գործողությունների։ Ես չգիտեմ ինչու է այդպես ասվել, դա իր կարծիքը կարող է լինել։ Ես գիտեմ մի բան, որ լավագույն դեպքում նախ եւ առաջ, եթե այդպես լինի, ինքը Ռուսաստանը կհեղինակազրկվի, որովհետև եթե այնտեղ կանգնած են խաղապահները, եւ խաղապահները իմիջալոց են խաղապահների բանակցությունների արդյունքում է, որ թուրքերը ետ են քաշվել, եւ խաղապահները, եթե այդ դեպքում պետք է խաղապահները այնտեղ կանգնեն, Ռուսաստանը այնտեղ կանգնի, բայց թուրքը առաջ գա, ուրեմն այս բոլորը ուղղակի ֆիկցիա է։ Դրա համար էլ ես ենթադրաբար ասում եմ, որ մեկը Ռուսաստանը իր հեղինակությունը չի կարող դնել խաղակարտի վրա հենց այնպես, եւ անպայմանորեն նրանք պետք է իրենց արժեք դրված պարտականությունները կատարեն։ Ասացիք, հետ են քաշվել, որտեղից, կարող եք հստակեցնել։ Ասենք Խրամորթի եւ այդ բարձունքներից, ինչքան առավոտյան ես ստացա տեղեկություններ, նրանք արդեն դուրս են եկել։
Արտաքին գործերի նախարարությունը հայտարություն էր տարածել, որը ավելի շատ խաղաղապահներին էր ուղված, կարծում եմ, որ ռուսական կողմը իրենց վերահսկողության գոտին է եղել խաղաղապահների եւ ընդհանուր առմամբ պետք է այդ հարցերով զբաղվեն, ըստ էության պարզաբանում տրվի, թե ինչպես է ստացվել, որ խաղաղապահները հայտնվել են թիկունքում, այսինքն կարողացել են մուտք գործել։ Հիմա այս մասով ինքներդ սպասում եք, որ օրինակ ռուսական կողմը պարզաբանի ինչու այսպես ստացվեց։ Դա արդեն ռուսական կողմի գործն է, ես կարծում եմ, որ ուզած այդ հարթակում պետք է ինչ-որ բացատրություններ տրվեն, որովհետև վերջ-վերջու, այո, նրանք պարտավորություններ ունեն իրենց վրա վերցված և պետք է այդ պարտավորությունները կատարեն։ Կարիք տեսնում եք, որ օրինակ ռուս խաղաղապահներին այլ առաքելություններ փոխարինեն, միջազգային այլ երկրներ օրինակ զբաղվեն այդ հարցով, թե կարծում եք, որ դեռևս իրենք պետք է այնտեղ լինեն։ Ճիշտ ասած, ես դրան չեմ կարող այսպես կոնկրետավորված ասել, բայց ես կարծում եմ, որ իհարկե, եթե Մինսկի խմբի համանախագահները համաձայնության գան, որպեսզի համընդհանուր ուժերով հարցերի վերջո այլ հարթակ տեղափոխվի, ես կարծում եմ, որպես հայ մարդ կընդունեմ դա, որովհետև ի վերջո այստեղ դրված է Արցախի ժողովրդի ապահովության հարցը եւ շատ անգամները այ օրինակի համար շատ լավ բնորոշում ու էր, որ Արարատ Միրզոյանն ասաց, որ իրականում մենք պետք է հասկանանք, որ այստեղ տարածքի հարց չէ,